Հիմա սահմանազատման կոնկրետ արդյունքների վերաբերյալ։ Տեսեք, մենք ասում ենք, որ օրինակ Բերքաբեր գյուղի հատվածում դեռ խնդիր չկար, արդյունքում էլ խնդիր չկա։ Մենք ասում ենք, որ Բաղանից Ոսկեպար գյուղերի հատվածներում հնարավոր էին խնդիրներ, բայց գործնականում պարզվեց, որ խնդիր չկա։ Մասնավորապես գիտեք, որ այնտեղ շատ զգայուն հարցեր կային կապված Սուրբ Աստվածածին եկեղեցու հետ, Ոսկեպարի, և նաև Ոսկեպար Բաղանիս, ինչպես ժողովրդը ասում է, հին ճանապարհի հետ։ Նրանք, ովքեր այդ ճանապարհով երթևեկել են, երբ որ Ոսկեպար գյուղը կամ հակառակ կողմից Բաղանիս գյուղը անցնում էինք, կար ցուցանակ, դիտարկվող տեղամաս, և շատ դեպքերում, հատկապես լարված իրավիճակներում, ճանապարհով երթևեկել։ Եվ հիմա սահմանազատման արդյունքում այդ ճանապարհը ոչ միայն ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության արդեն իսկ դե յուրե հաստատված, վերահաստատված ինքնիշխան տարածքում է, այլև ըստ էության նոր հանգամանքների բերումով այդ ճանապարհը երթևեկության համար այլևս անվտանգ է։ Եկեղեցու հատվածում մենք որևէ խնդիր չունեցանք, որովհետև նախ ոչ միայն բուն եկեղեցու առումով, այլև նաև սահմանային գծի եկեղեցուց հեռավորության առումով, որովհետև եթե չեմ սխալվում, ամեն դեպս ինձ ասել են, որ բավականին մեծ տարածություն կա եկեղեցու և սահմանային գծի հատվածում։ Հիմա ինչու խնդիր չկա Ոսկեպար Բաղանիս հատվածում և խնդիր չկա Բերքաբերի հատվածում։ Որովհետև մենք որդեգրել ենք այդ սկզբունքը, սահմանը անցնում է այնտեղով, որտեղով անցնում է։ Եվ ինչու մենք որոշակի խնդիրներ կարող ենք ունենալ և ունենք Կիրանցի հատվածում, էլի նույն պատճառով, որովհետև մենք որդեգրել ենք սկզբունք, որ սահմանը անցնում է այնտեղով, որտեղով անցնում է։ Եվ այս սկզբունքը ընդ որում շատ կարևոր է այս քարտեզագրական և քաղաքական և իրավական հիմքերի արձանագրումը շատ կարևոր է, որ ինքը ըստ էության գործուն է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի բոլոր տեղամասերի և բոլոր հատվածների համար։ Ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա կարևորագույն շարժառիթներից մեկն է մեզ համար, որ մենք համաձայնվել ենք այս սկզբունքը որդեգրելիս, որովհետև մենք հաշվի ենք առել, որ հիմա մենք ստեղծում ենք ոչ միայն նախադեպ, այլև ստեղծում ենք սահմանազատման բանաձև, որը պետք է գործի սահմանազատման հետագա ամբողջ գործընթացի համար, և սա նշանակում է, որ և Ադրբեջանի, և մեզ համար սահմանազատման գործընթացը դառնում է մաքսիմալ կանխատեսելի։ Իհարկե էլի եմ ասում, այնտեղ որտեղ կողմերը կհամարեն, որ որոշակի կոմպրոմիսների անհրաժեշտություն կա, դա էլ մեր օրենսդրություններին, ընթացակարգերին համապատասխան ձևով, դա նույնպես կարող է քննարկվել։ Բայց այս փուլի ամենակարևոր արձանագրումն այն է, որ ձևավորվել է և հաստատվել է սկզբունք, որը գործելու է Հայաստան-Ադրբեջան սահմանագծի ամբողջ երկայնքով, և ամբողջ երկայնքով մենք գնալու ենք գոյություն ունեցած խորհրդային միության փլուզման պահին իրավական ուժ ունեցած սահմանը վերարտադրելու ճանապարհով։ Այն հատվածներում, որտեղ խնդիր ունենք, որոշակի խնդիրներ կարող են ծագել, կառավարությունը բոլոր այդ խնդիրները հետևողականորեն կլուծի, արդեն ասել ենք, որ այդ խնդիրները մեր խնդիրներն են, դրանք Կիրանցի ժողովրդի կամ մի քանի ընտանիքների խնդիրներ չեն, դրանք մեր խնդիրներն են, և մենք մեր կառավարության խնդիրն է, իմ խնդիրն է, և մենք այդ խնդիրները հետևողականորեն կլուծենք,